2008 թվականից սկսած էս Հայաստանի Հանրապետության դատախազությունը, արդարադատությունը ունեցվածքս խլեց, երեխուսից շփվելու հնարավորությունը խլին, հիմքում դրին մայրական մերնու, մեկ է մայրական հերն են իրար հետ քնել, երեխեն ինձանից չի սերված, դա գրված է բոլոր 2008 թվին, դրանից հետո ձայնս բարձացրեցի ես, արի եկան մարզահամերգային համալիրից գույքս խլեցին, մարզահամերգային համալիրից գույքս խլեցին, այսօր այդ տարածքը սարքել են զուգարան, բայց ժամանակին աշխատում էր սրճարան, հարկ էի մուծում, աշխատողներ էի պահում, խլելուց հետո բարձրաձայնեցի Սերժ Սարգսյանի նստավայրի դեմը հացադուլարը, աղբորս գողացան հիվանդանոցից, օնկո հիվանդ տղա, երկու աշկերիս կույր, գողացան տարան, բերդում սպանեցին, հունվարի 10-ին ազատություն ռադիոկայանով, մեծ հաղորդում է պատրաստված, որ մարդու իրավունքների պաշտպանը բազմաթիվ անգամ դատախազին միջնորդել է, խնդրել է, հորդորել է, որ Կարեն Ծաղիկյանի կալանքի հարցը վերանայեք, այսօր կա եզրակացություն, որ Կարեն Ծաղիկյանի կալանքը անհամատեղելի էր իր հիվանդությունների հետ, բայց չգիտես խի դատախազությունը 4-րդ անգամ է փորձաքննության ուղարկում, կենտրոնի դատախազնը սուտ տեղեկանքներ է գրում տալիս, սուտ, բառից բուն իմաստով, թող նամուս ունենան, ինձ կանչեն, ես էլ պատասխանեմ։ Ձեր մեքենայի հետ կապած որ խնդիր վարչազայինսի կա։ Ամենավերջի խնդիրը, եկա այդ ամեն ինչը ունեցվածքս, ամեն ինչը կորցրի, եկա դառա տաքսու շոֆեր, 21 թվականին Թումանյան փողոցում կանգնացրին պասաժիրին, իջացրին ինձ էլ հայտարարին, որ դու զրկված ես վարորդական իրավունքից, լավ, զրկված եմ, հարգելի պատրոն ջան, կա թուղթ, Թամաս, որոշում, տվին որոշումը, Սաղաշխարին խնդրի, ինչ անեմ, որ անապազորյահացից չզրկվեմ, ասին դիմի վարչական դատարան, եթե դատարանը գբավարարի, մալադեց, գնացի դիմեցի վարչական դատարանին, բավարարեց, ես էլ ուրախացա, ասես երգերում բանա փոխվե, դատարանը յոկուտինս վճիռը կայացրե, գնացի ճավո Հայկ Վարդանյանի մոտ, ասի խնդրում եմ տուր վարորդական իրավունքս, այդամ իմ հանապազորյահացը վաստակեմ, ասեց ես դատարանի վճռի վրա թքած ունեմ, գնա 4-ատ էլ բեր, 4-ատ դատարանի վճիռ որ դուս բերեմ, չեն վաճառում խանութներում, մի հատ որոշում եք տվեմ, մի որոշման համար գնացե դիմել եմ, բայց ես մի տարվա մեջ 4 անգամ զրկել եմ, ամեն 10 օրը 1, ազգային ժողովից հարցում եմ անում, ասում են իրավունք չկա, դատախազությունն ասում է իրավունք չկա, ոստիկանության ներքին անվտանգությունը ասում է հանցակաց չկա իր արարքի մեջ, բայց մարդուն 4 անգամ զրկել բալային համակարգով, զրկված մարդուն նորից 4 անգամ զրկել, դա ի՞նչ է, դա առնվազն բարոյականություն է, գնդակահարություն եք տվել, գնդակահարեք պրծնեմ, ոչ թե մի հատ դանագով խփեք, մի հատ հանեք կայնացրեք, ասեք պետք է գնդակահարենք, մի հատ էլ ոչ, միջև օրը չտվին պրավես, պատճառաբանեցին, որ 4 անգամ ենք զրկել, ես հաշվի չառա իրար 4 անգամ զրկելը, կա դատարանի վճիռ, սկսեցին տաքսին վարել, 22 թվականի մայիսի 11-ին դատարանի վճիռը հրապարակվեց, մայիսի 20-ին 9 օր հետո կանգնացրին, ասին դու զրկված վախ, մեքենա ես վարում, քեզի քերական գործ ենք հարուցում, քերական գործ հարուցին, 200 000 դրամ տուգանեցին, բայց դեռ դատարանի դատական փուլում ենք, ճվոն բողոքարկելա վերաքննիչ, բայց բռնին դադին, հաշվի չառան, պրավես չեն տալի, մեքենաս էլ գողացել են պատրուլները, տվել են դհակին, չկա մեքենաս, մեքենայից ոչ մի տեղեկություն չունեմ, նոյեմբերի 9-ին վերաքննիչ, վարչական վերաքննիչ դատարանը լսեց, նոյեմբերի 30-ին հայցս բավարարեց, անփոփոխ թողեց, եւ ասին գնաք ու մեքենան վարի, գնացել եմ ճվո, ասում եմ դե տվեք հիմա վարորդականը, ասում են թքած ունենք դատարանի վճռի վրա, այս վարորդականից հետ կապված Հայաստանի Հանրապետության արդարադատությունն ու գլխավոր դատախազությունը սահմանադրությունը բացեցին, թքեցին սահմանադրության վրա ու փակեցին արգելիս, ես պաշտոնապես Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությանը քերական ծանր հանցագործության մեջ եմ մեղադրում, այ եթե Նիկոլ Փաշինյանը ուզենար ես ամենը լսեր, հասկանար, ընդուներ, տասնյակ նամակներ ունեմ իրան ուղված, նամակներս ուղարկում է համապատասխան դատախազություն, արդարադատություն, նրանք ընդամենը արդարանալու միջոց են գտնում, իրավական բառակույտերով թուղթ են համեմում, շպրտում են ինձ, իմաց չկա, իրավական ոչ մի գործընթաց չեն անում, արդյունքում զրկվել եմ հանապազորյա հացից, բա Նիկոլ Փաշինյանն ասում էր ապագա կա ես երկրում, ապագան ծաղկելու է, եթե իմ բերնի հացն են գողանում իրանք, էլ ինչ ապագայի մասին խոսանք, ախպեր, ինչ ապագայի մասին,
Սերժ Սարգսյանի օրոք հանցագործ երկիր է եղել, հիմա ավելի հանցագործ երկիր է, ասեմ իմացեք։ Ուղիղ Աննա Վարդպետյանը երբ ուզի սաղ ծանրակշիռ փաստերով, փաստաթղթերով կդնեմ դեմս, եթե ես մեղավորեմ, թող ինձ պատժեն, այսինքն ամբողջ երկրի դեմ ասեն, դու մեղավոր ես, դու սրիկա ես, սուտ ես խոսում, բայց ես պնդում եմ, որ մեղավորը գլխավոր դատախազությունը, սրիկայությունն անում են գլխավոր դատախազությունում։ Այս կուզենամ Աննա Վարդպետյանի ականջների համար հասանելի լինի, աշխարում չկա տենց բան, մարդը դադարանի վճռ ունենա, կակոնիբուս գնդապետ, ասի թքած ունեմ դադարանի վճռի վրա, ոչ ասում են օրենքի սահմանում են 4 անգամ քեզ զրկել, ոչ էլ 4 անգամ պաշտոնական դիրքը չարաշահողին պատասխանատվության չեն ենթարկում, ես ենթարկեմ, եթե իրանք չեն կարում, ես կենթարկեմ, ես կենթարկեմ պատասխանատվության գնդը։ Այո, փաստ ինչ բերանիցս բարերը դուս է եկել, ածին կադնամու փաստաթղթերով դնեմ համապատասխան մարդու դեմը, կա տենց մարդ այս երկրում, դատախազ կլինի, արդարադատության նախարար կլինի, կառավարության եսի մով կլինի, սաղ ուխոդ են անում առերեսվեն, սաղ ճշմարտության հետ առերեսվելուց ուխոդ են ըլնում, խուսափում են առերեսվել ճշմարտության հետ, հանցագործությունն ու կոռուպցիան գլխավոր դատախազության շենքում է թաղված, Աննա Վարդպետյանը եթե տեղյական նայելա կոռուպցիաներ, եթե տեղյակ չի իր մեջքի հետևից, ուրեմն շատ խիստ կոռուպցիա կանդե, շատ լուրջ կոռուպցիա կանդե, հանցագործություն կանդե, որը դատախազությունը աշխափագում մեկը մեկին պահելով, ինչ է նշանակում վարչական շրջանի դատախազը ասի, աղբորդ գործը ուղարկել ենք փորձաքննության, փորձագետը ասում է, փորձաքննության եզրակացությունը 21 թվին եմ տվել, դաժե ինչ էլ ուզել եմ քննիչի չի ուղարկել, հիմա ասում է, նորից եմ ուղարկել փորձաքննության, ես ուղարկել, պարզերևում է, եղբերս ինչից է մահացել, ձեր անգործության հետևանքից, մեղա աղբորս մահվան մեջ մեղադրում եմ Հայաստանի Հանրապետության դատախազին և արդարադատություն իրականացնող Արտուր Մկրտչյանին, դատավորին, իրանք են մեղավոր, աղբորս մահվան մեջ, նույնը շարունակվում է իմ վարորդականի գործով, ես ինձ հրճակում եմ խոշտանգված, հալածված քաղաքացի, գլխավոր դատախազը թող ընդունի, փաստերով ես իրան ապացուցեմ։